Յուրաքանչյուր թագավորություն ունի իր յուրահատուկ մշակույթը, խավարի թագավորությունը նույնպես իր ուրույն մշակույթն ունի, Աստծո թագավորությունն էլ իր ուրույն մշակույթն ունի։ Ես 18 տարի իսպաներենով եմ ծառայել ու դրա համար էլ իսպաներենը դարձել է իմ նոր մշակույթը։ Երբ մեզ վերափոխում են, ահա թե ինչ է տեղի ունենում։ Երբ մենք վերափոխվում ենք խավարի իշխանությունից կամ մշակույթից դեպի Աստծո թագավորություն, մշակութային փոփոխություն է տեղի ունենում։ Ու ինչ է տեղի ունենում մեզանից շատերի հետ։ Մենք դեռ շարունակում ենք մխրճված մնալ խավարի մշակույթի մեջ, քանի որ դա միակ բանն է, որ մենք երբևէ ճանաչել ենք։ Իսկ այժմ դժվարությամբ ենք համակերպվում երկնային թագավորության մշակույթ տեղափոխվելու հետ։ Իսկ մշակութային փոփոխության ժամանակ ո՞րն է այն առաջնային բանը, որը պետք է փոխվի։ Լեզուն։ Դուք պետք է սովորեք նոր ձևով խոսելու արվեստը։ Եվ երբ ես խոսել եմ ձեզանից շատերի հետ, աղոթել եմ ձեզանից շատերի հետ այն պահից ի վեր, ինչ մենք այստեղ ենք այս ողջ շաբաթվա ընթացքում, եւ խնդրում եմ ինձ սխալ չհասկանաք։ Սակայն հնարավոր է զանազանել այն մարդկանց, ովքեր դեռ խավարի մշակույթով են ապրում, նրանց խոսելու ձևից։ Եվ կրկին, սրտից սիրտ եմ կիսվում, սա ասում եմ ձեզ լուսավորելու համար, այլ ոչ թե վիրավորելու, սակայն Աստծո թագավորության մեջ դուք ուղղակի չեք կարող ասել ես քաղցկեղ ունեմ։ Երկնային թագավորության լեզուն չի ընկալում ես ունեմ այս, ես ունեմ այն արտահայտությունները։ Դուք չեք կարող տիրանալ մի բանի, որն արդեն արվել է խաչի վրա։ Դուք դեռ սխալ լեզվով եք խոսում։ Եթե այն ձեզ մոտ է, ապա ետ վերադարձրեք։ Այն չպետք է ձեզ մոտ լինի։ Հնարավոր է, որ ինչ-որ բան փորձում է հարձակում գործել ձեզ վրա եւ գիտեմ, որ Դանիելն ու Կարլին սրա մասին բազմիցս խոսել են, սակայն ես սրա մասին շատ չեմ խոսելու։ Ուղղակի կասեմ, որ դուք այն հիվանդ մարդը չեք, ով փորձում է բժշկվել, այլ այն բժշկվածը, ով հակառակ է կանգնում հիվանդությանը։ Ահա այս մոտեցումը իսկական երկնային թագավորության մոտեցում է։ Բոլոր քեզ դեմ շինած գործիքը պիտի չհաջողվի, ահա սա իսկական երկնային թագավորության խոսելաոճ է։ Դուք պետք է սովորեք, թե ինչպես պետք է խոսել երկնային թագավորությունում, դուք պետք է սովորեք նոր լեզու, նոր մշակույթ եւ նոր ճանապարհ, որպեսզի զերծ մնաք իրերը եւ տեսիլքը իրատեսորեն տեսնելու ճանապարհից։ Նրանք խոսում էին տեսիլքի, երևակայության եւ հույսի մասին։ Դուք պետք է փոխեք ձեր մշակույթը, եթե պատրաստվում եք քայլել բժշկության մեջ։ Դուք չեք կարող քայլել միաժամանակ բժշկության եւ խավարի մշակույթի մեջ։ Դուք չեք կարող խոսել ինչպես նրանք են խոսում։ Դուք չեք կարող սпасել այն, ինչ նրանք են սпасում։ Սիրելիներ, այս մշակույթը եւ հասարակությունը, որի մեջ մենք ապրում ենք այսօր, իրական խավար է։ Ինչ որ մեկը նկատել է, հարցը կայանում է նրանում, որ դուք ձեր կյանքի համար չափորոշիչներ եք հիմնում, թե որքան եք ապրելու եւ երբ ամեն բան ձախողվի, ինչ դեղամիջոցներ են հարկավոր լինելու, այդպես չէ։ Եվ ամեն բան կայանում է դեղամիջոցների մեջ, հետո ախտանիշները եւ որն էր այն բառը, որ օգտագործում են դեղամիջոցների համար, դեղամիջոցների կողմնակի ազդեցությունն ավելի վատ է, քան խնդիրը ամբողջովին վերցրած, ահա այսպես։ Սա մշակույթ է եւ մենք որպես քրիստոնյաներ շատ ժամանակ պետք է այս մշակույթից անցում անենք դեպի երկնային արքայության մշակույթ։ Մենք դա գիտակցում ենք, բայց ոչ միշտ է, որ այնինչ գիտակցում ենք, մեզ ազատ է արձակում։ Դուք լսում եք այնինչ ձեր շունչն է ձեզ ասում, մենք պետք է առաջինը փնտրենք երկնային արքայության մշակույթը։ Լեզուն, իրերը տեսնելու եւ հասկանալու ճանապարհները որոնենք, որպեսզի գիտակցենք, որ եթե արքայության մեջ ենք եւ մեզ ներվել են մեր մեղքերը, ապա հիվանդությունը մեռած բան է։ Դե համոզված եմ ձեր մարմնից մի որոշ ժամանակ կպահանջվի, որպեսզի կարողանա արձագանքել այս հայտնությանը։ Սակայն դա տեղի կունենա, եթե դուք մնաք երկնային թագավորության մեջ։ Ձեր մարմինն ուրիշ այլ երկ չունի, քան գերակա զորությանը հնազանդվելը։ Աստծո հոգին գերակա իշխանություն է։ Աստծո խոսքը մարդկանց խոսքի համեմատ գերակա դիրք ունի։ Ձեզ մի քանի պատմություն կպատմեմ։ 2 տարի առաջ ես այս պատմությունն էլի եմ պատմել եւ հնարավոր է ձեզանից ոմանք լսած լինեն այն։ Եվ այսպես 2 տարի առաջ ես գնացի, ավելի լավ է սկզբից սկսեմ, 1986-ին ինձ մոտ չարորակ մելանոմա հայտնաբերեցին, որը ես շատ լավ գիտակցում էի, որ այդքան էլ լավ բան չէ։ Մտա ներս եւ բժիշկն ինձ ասաց, ես պետք է դրանից նմուշ վերցնեմ։ Եվ հենց այդ այցելության ժամանակ էլ նա նմուշ վերցրեց։ Ինձ ասաց, բիոպսիա կանեմ եւ կզանգահարեմ ձեզ, հենց արդյունքներն իմ ձեռքում լինեն։ Մեկ շաբաթ անց նա զանգահարեց ինձ եւ ասաց, սա չարորակ մելանոմա է, դուք պետք է եւս մեկ անգամ գաք, որպեսզի կրկին նմուշ վերցնեմ։ Եվ նրանք մեջքիցս կրկին մի փոքր նմուշ վերցրին։ Եվ այդ ժամանակ ես դրա հետ ոչ մի խնդիր չունեի, որովհետեւ ինձ թվում էր, որ ամեն բան հենց այդպես էլ պետք է լիներ, կարգն այդպիսին էր։ Այս որոշման հարցում սիրտս հանգիստ էր։ 2 տարի առաջ, քանի որ լավ քաջատեղյակ եմ մաշկային խնդիրներից, ես ցանկանում էի վստահ լինել, որ թշնամին ոչ մի տեղ բուն չի դրել։ Ես կրկին այցելեցի բժշկին։
որպեսզի նա ստուգի դեմքիս եւ ականջիս հայտնված խալանման կետերը, բժիշկն ասաց. «Դե սրա գործը հեշտ է, կսառեցնենք եւ կհեռացնենք այն, բայց ականջիդ միջինը այդքան էլ դուրս չի գալիս»։ Գիտեմ, որ անցած երեկոյի ընթացքում Էնդրյուն ձեզ արդեն պատմել է իր ականջի մասին, ես էլ իմ ականջի մասին պատմություն ունեմ, ես փորձում եմ Էնդրյուից հետ չմնալ։ Եվ այսպիսով նա ինձ ասաց. «Ամեն բան այդքան էլ լավ չէ, ուզում եմ կրկին բիոպսիա անել»։ Մեկ շաբաթ անց նա կրկին զանգում է ինձ եւ ասում. «Դա քաղցկեղ է եւ դուք պետք է վիրահատվեք»։ Իսկ վիրահատությունից հետո պլաստիկ վիրահատություն կանենք։ Հենց այդ ասված բառերից հավատք ծնվեց։ Հիմա ես երկու որոշում ունեի։ Առաջինը ոչ ասելն էր, իսկ մի փոքր մտածելուց հետո ասացի. «Դե ինչու այստեղ կանգ առնել։ Ավելի լավ է անեմ ու վերջացնեմ ամեն ինչ»։ Ի նկատի ունեմ պլաստիկ վիրահատությունը։ Ինչևէ, ներսումս ինչ-որ բան բարձրացավ եւ ես ուղղակի ասացի ոչ։ Ոչ։ Հասկանում եք, ես այստեղ այլընտրանք չունեի։ Ուղղակի իմ ներսից բարձրացավ ոչ, հոգիս արագ արձագանքեց ոչ ասելով։ Քանի որ բժշկական ընդունելությանը չէի ներկայացել, 2 շաբաթ անց էլեկտրոնային փոստով մի պաշտոնական նամակ ստացա։ Դրանում ասված էր, որ ես պետք է ներկայանամ վիրահատության, որից հետո կիրականացվի պլաստիկ վիրահատությունը եւ մնացած այլ բաները, անպայման պետք է ներկայանալ։ Ոչ, չպետք է ներկայանամ։ Այժմ ես չհետևեք իմ օրինակին, այլ հետևեք նրան, ինչ Աստված է ձեզ ասում։ 1986 թվականին այն կտրեցին։ 2000 թվականին կամ 16-ին Աստված ասաց ոչ, լսում եք։ Ահա արդեն մի տարի է անցել։ Այսօրվանից 1 տարի առաջ ես ամբողջովին բժշկվեցի։ Եվս 1 տարի եւ լրիվ մաքրվեցի այդ հիվանդությունից։ Այո, ես հիմա սիրուն ականջներ ունեմ։ Դրանք մեծանում են, բայց ինչևէ, դուք պետք է Աստծուց լսեք։ Իմ գրքերից մեկը հենց այդպես էլ կոչվում է լսելով Աստծուն։ Ես ինձ ասացին, որ ներքևում այն ամբողջությամբ վաճառվելը հուսամելի կբերեմ, բայց ամեն բան կախված է Աստծուն լսելուց, իսկ դրա համար անհրաժեշտ է, որպեսզի դուք ամբողջությամբ հասկանաք այդ մշակույթը եւ հասկանաք այն, թե երբ է Աստծո հոգին ձեզ հետ խոսում։ Երբեմն ոչ բառը ամենազորավոր բառն է, որը հոգին կարող է ասել։ Երբ 40 տարի առաջ ինձ ասացին, որ տղաս մոր արգանդում արդեն մահացել է, արդեն մահացած էր արգանդում, իմ ներսից մի հզոր ձայն ոչ ասաց։ Ոչ։ Այժմ նա 39 տարեկան է։ 2 շաբաթ առաջ եմ նրան տեսել։ Երբ նրանք ինձ մտցրեցին տոմոգրաֆիայի սարքի մեջ, չեմ պատրաստվում այս պատմությունը ողջ մանրամասներով պատմել, երիկամների քարերից ամենամեծը։ Հետո ես ասացի, դե ինչ կարող եք անել, որովհետև այդ պահին ես պատրաստ էի ցանկացած բանի։ Նրանք ասացին, ահա թե ինչ պետք է անենք, եւ երբ ես լսեցի, թե ինչ են պատրաստվում անել, նրանք, ովքեր բժշկական մասնագիտություն ունեն, ինձ լավ կհասկանան, ես միանգամից ասացի ոչ։ Հավատք ծնվեց։ Գիտեք, դա ուղղակի զվարճալի է։ Երբեմն հավատքը ծնվում է խոսքը կարդալուց կամ լսելուց, իսկ երբեմն էլ այն ծնվում է, երբ լսում ես բժշկի ասածները։ Կասեք փառք Աստծուն ոչի համար։ Եվ այդպես ես տուն գնացի երիկամների քարով եւ 2 օր անց այն առանց ցավի դուրս եկավ։ Ոչ մի ցավ։ Այն մարդիկ, ովքեր այստեղ կանգնած քարոզում են ձեզ, նրանք անցել են այն ամենի միջով, ինչը ձեզ քարոզում են։ Ես ուրիշ պատմություններ էլ ունեմ։ Ես չեմ պատրաստվում ձանձրացնել ձեզ իմ պատմություններով։ Փառք Աստծուն, որ դրանցից ոչ մեկը դրամատիկ լրջություն չունի, բայց երբ ես իմ կայանատեղիում ուրիշ ինչ-որ մեկին եմ նկատում, ես ուղղակի փոխում եմ պահվածքս։ Ինչպես Էնդրյուն էր ասում, սկսում եմ բարկանալ։ Ես հրաժարվում եմ հիվանդ լինել։ Հրաժարվում եմ հանձնվել, եւ դուք պետք է իմանաք, որ դուք ուխտ ունեք, եւ դա օրհնության ուխտ է, որն ավելի զորավոր է, քան խավարի իշխանությունը։ Դուք ունեք մշակույթ, երկնքի արքայության մշակույթը, որը ավելի հզոր է, քան խավարի իշխանության մշակույթը։ Դուք ներված եք, արմատն արդեն վաղուց արմատախիլ են արել։ Պտուղը
Դադարեք դրա հետ հաշտվելուց։ Հիվանդությունը խավարի իշխանության գործառույթն է, կորուստը, ապականությունը եւ աղքատությունը սրանք բոլորը խավարի իշխանության գործառույթներն են, սակայն մենք այնքան ենք ներծծված խավարի մշակույթով, որ դեռ խոսում ենք այդ լեզվով։ Մենք դեռ ակնկալում ենք այն, ինչ ուրիշներն են ակնկալում։ Եվ մեր առաջընթացը հիմնավորում ենք մեր զգացմունքներից ելնելով։ Ինչ կապ ունեն ձեր զգացմունքները սրա հետ։ Ահա մենք հիմա ապրում ենք զգացմունքների վրա կենտրոնացած մշակույթի մեջ։ Սա մի մշակույթ է, որը ավելի շատ կենտրոնացած է եսի վրա։ Ձեզանից ինչ-որ մեկը նկատել է, ամեն բան պտտվում է այն բանի շուրջը, թե ինչ եք դուք զգում կամ վիրավորվում եք արդյոք, երբ ինչ-որ մեկը մի բան է ասում, որը խոցում է ձեր զգացմունքները։ Զգացմունքները, իմ զգացմունքները, եւ առաջին հարցը, որին հանդիպում ես ցանկացած սպորտային իրադարձության ժամանակ, հետեւյալն է. ինչպիսի զգացողություններ այն ձեզ պարգևեց։ Ում ինչ պետքն է։ Ինչպես, ասացեք, խնդրեմ, ինչպիսի զգացողություններ այն ձեզ պարգևեց։ Նման այն հարցին, երբ ասում են, իսկ ո՞ր մոլորակից ես եկել։ Ձեր ինչ գործ, թե ինչպես եմ ինձ զգում։ Ասենք, թե նոր հաղթել եմ աշխարհի խաղերում, դե իհարկե կասեմ, որ ինձ լավ եմ զգում։ Ես երկու տեսակի զգացմունքներ ունեմ՝ լավ եւ ոչ այնքան լավ, բայց մշակութային սովորությունը հետեւյալն է. միշտ հնչելու է ինչպիսի զգացողություններ այն ձեզ պարգևեց հարցը։ Կամ էլ կարող եք հիմնվել Աստծո խոսքի վրա, կարող եք որոշել, որ այդ խոսքը ճշմարտություն է անկախ այն բանից, թե ինչ եք զգում։ Իմ զգացողությունները իրականում պետք է ծունկ խոնարհեցնեն։ Փառք Աստծուն։ Թույլ մի տվեք խավարի մշակույթին, որպեսզի գողանա ձեր իսկ կայանատեղիում կայանելու իրավունքը։ Բժշկությունը եկավ գործողության հետ միասին, բժշկությունը եկավ ներման հետ միասին, այն եկավ փրկության հետ միասին, բժշկությունը փաթեթի մի մասն է կազմում, դուք ունեք ժառանգություն։ Եկեք եւս մի տեղ նայենք։ Թույլ տվեք բացել Առակաց 4-ի 20-ից 22-ը։ Առակաց 4-ի 20-ից 22։ 20-րդ խոսքում ասվում է. «Որդյակս, ուշադիր եղիր իմ խոսքերին եւ ականջդ տուր իմ ասածներին, թող դրանք չգնան քո աչքի առջևից, պահիր նրանց քո սրտի մեջ, որ նրանք կյանք են նրանց գտնողներին եւ նրանց բոլոր մարմնին բժշկություն»։ Օ, ալելույա։ Ահա ձեր բժշկությունը հենց այս տողերի մեջ է։ Եթե բժիշկը ասեր, որ այս խոսքը պետք է ընդունել 6 շաբաթ, շաբաթը 3 անգամ, դուք դա անպայման կանեիք։ Սակայն եթե Աստված է ասում ուշադիր եղիր իմ խոսքին, ապա պատասխանում ենք նրան. դե եթե ժամանակ ունենամ։ Որդյակս, ուշադիր եղիր իմ խոսքերին եւ ականջդ տուր իմ ասածներին, թող նրանք չգնան քո աչքի առջևից, պահիր նրանց քո սրտի մեջ, որ կյանք են նրանց գտնողներին եւ նրանց բոլոր մարմնին բժշկություն։ Սիրելիներս, ահա սա երկնային թագավորության մշակույթն է, ահա այսպես են փոփոխվում թագավորությունները։ Դու չես կարող բժշկի խոսքին ականջդ տալ, ճիշտ հասկացեք, ես բժիշկների դեմ ոչինչ չունեմ, բայց ուշադիր լսեք, ես միշտ սա ասում եմ։ Բժիշկը կարող է քո ծառան լինել, բայց քո Տերը չի կարող լինել, նա չի կարող քո Տերը լինել, Հիսուսն է Տերը։ Ուշադիր լսեք Տիրոջ խոսքը, թող այն ձեր աչքի առաջից հեռու չգնա։ Պահեք այն ձեր սրտի խորքում, որովհետև դրա մեջ է ձեր բժշկությունը։ Այն մեկ այլ թագավորության մեջ է։ Դուք այս մշակույթում ապրելով չեք կարող երկնային վարձատրություններն ակնկալել։ Դուք պետք է փոխեք մշակույթները։ Դուք պետք է փոխվեք, պետք է նոր լեզվով սկսեք խոսել։ Փառք Աստծուն։ Ինչ-որ մեկը մի բան ստանում է։ Եկեք բացենք Մարկոսի 5-ը։ Մի հայտնի պատմություն, որը ես օգտագործել եմ բազմիցս, սակայն եկեք միասին բացենք Մարկոսի 5:25-ը։ Եվ մի կին, որ արյունի տերատեսության մեջ էր 12 տարի եւ շատ բժիշկներից շատ չարչարվել էր եւ իր բոլոր ունեցածը ծախսել եւ ոչինչ օգուտ չէր ստացել, այլ ավելի էր դեպի վատը գնացել։ Ինձ դուր է գալիս այն փաստը, որ Հիսուսը չի բարկանում, որ նա ծախսել էր իր բոլոր ունեցվածքը բժիշկների վրա։ Եվ նա կարող էր ասել. ես պլան B-ն եմ, ինչ կա դրա մեջ։ Սակայն նա այդպես չվարվեց։ Ուշադիր եղեք, այստեղ իրականում շնորհք կա ձեզ համար։ Ինչ որ արել եք,
Կյանքի ո՞ր փուլում որ եղել եք, ինչպիսին էլ որ ձեր անցյալը լինի, ինչպիսին էլ որ ձեր հարաբերությունները լինեն բժիշկների հետ, իրականում էական չէ։ Շնորհք կա ձեզ համար։ Ձեր մեղքերը ներված են։ Բժշկությունը ձեր իրավունքն է, հասկանում եք։ Նրա վիճակը ավելի վատացավ, 27-րդ խոսք, երբ որ Հիսուսի համար լսեց, նա լսեց, այս շաբաթ միակ բանը, որ պետք է անենք ինչ-որ բան լսելն է, ինչ-որ մեկը ձեզ ինչ-որ բան է ասելու, որը դուք անձամբ կլսեք, ինչ-որ մեկը ինչ-որ բան է ասելու։ Ես ֆիզիկապես լսելու մասին չեմ խոսում, ես ասում եմ, որ ինչ-որ մեկը ձեզ ինչ-որ բան կասի, որը դուք կլսեք ձեր հոգում, եւ հենց այդ վայրկյանին էլ սկսվում է ձեր հաղթանակը։ Երբ Հիսուսի համար լսեց, ամբոխի մեջ ետևից եկավ, դիպավ նրա հանդերձին, որովհետև ասում էր, որ եթե միայն նրա հանդերձին դիպչեմ, կփրկվեմ։ Եվ շուտով նրա արյունի աղբյուրը ցամաքեց, եւ նա իր մարմնում իմացավ, որ այն տանջանքից բժշկվեց, եւ շուտով Հիսուսն իր անձում իմացավ, որ իրենից զորություն դուրս գնաց, դարձավ ամբոխի մեջ եւ ասեց. «Ով դիպավ իմ հանդերձին»։ Նա վերցրեց իր բժշկությունն առանց բժշկության համար նախնական հարցազրույց տալու։ Գիտենալով, որ իրենից զորություն գնաց, դարձավ ամբոխի մեջ եւ ասաց. «Ով դիպավ իմ հանդերձին»։ Նա նույնիսկ չգիտեր, թե ով է նա։ Եվ աշակերտներն ասացին. «Տեսնում ես այդ ամբոխը, որ նեղացնում է քեզ, եւ ասում ես, թե ով դիպավ իմ հանդերձին»։ Եվ նա նայում էր 4 կողմը, որ տեսնի այս բանն անողին, կինն էլ վախենալով եւ դողալով, որովհետեւ գիտեր, թե ինչ եղավ իրեն, եկավ ընկավ նրա առաջ եւ բոլոր ճշմարտությունն ասեց նրան։ Նա էլ ասեց նրան. «Դուստր, քո հավատքն ազատեց քեզ, գնա խաղաղությամբ եւ քո տանջանքից առողջ եղիր»։ Այս խոսքի վերաբերյալ այնքան մոտեցումներ ու բացատրություններ կարող են լինել, որովհետեւ այն այնքան հարուստ է, սակայն շատ արագ ուզում եմ խոսել 4 բանի մասին, որոնք տեղի են ունենում այս հատվածում, գոնե 4-ի։ Որովհետև այս հատվածում այնքան բան է տեղի ունենում, իսկ այս կինը դրա մասին արդեն խոսվել էր 3 անմաքուր էր, նրան նույնիսկ արգելված էր հասարակության մեջ դուրս գալ, իսկ նա կին էր, հասկանալի է, եւ մի խոսքով ամեն ինչ նրա դեմ էր, սակայն նա նախընտրեց նույնականանալ երկնային թագավորության, այլ ոչ թե խավարի թագավորության հետ։ Կարող ենք նաև ասել, որ նա նախընտրեց նույնականանալ արդարության հետ, չնայած որ այդ ժամանակաշրջանում դա այդքան էլ շատ քննարկվող թեմա չէր, սակայն նա նախընտրեց նույնականանալ Հիսուսի, այլ ոչ թե ամբոխի, օրենքի, անեծքի կամ էլ քարկոծված լինելու պոտենցիալ հավանականության հետ։ Նա այդ բաների հետ չնույնականացավ, նա նախընտրեց փոխել այն, ինչի հետ պատրաստվում էր նույնականանալ։ Ես փորձում եմ օգնել ձեզ փոխել թագավորությունները, մշակույթները։ Դուք ինքներդ եք նախընտրում, թե ինչի հետ եք ցանկանում նույնականացնել ձեզ։ Դուք ինքներդ եք որոշում նույնականացնել ձեզ մորաքույր Թիլի, բժշկի կամ ուրիշների ասացի, նորությունների կամ կողմնակի ազդեցությունների հետ։ Դուք ինքներդ եք որոշելու, թե արդյոք ուզում եք նույնականանալ սրա, թե Աստծո խոսքի հետ։ Դուք ձեր ականջը տալիս եք ինչ-որ բանի։ Դուք ձեր ուշադրությունն եք ինչ-որ բանի տալիս։ Նա չվախեցավ օրենքի անեծքից։ Նա նախընտրեց սպասել ուխտի օրհնություններին։ Նա նախընտրեց հավատալ Հիսուսի ողորմությանը։ Նա ընտրեց։ Այս սենյակում գտնվող յուրաքանչյուր մարդ ունի ընտրելու զորություն։ Եվ այն ինչ որ ընտրեք, արքայությունը, մի բան մոռացա ասել ձեզ։ Այն արքայությունը, որի հետ մենք նույնականացած ենք, ամենամեծ ազդեցությունն է թողնելու մեր կյանքերի վրա։ Այն արքայությունը, որի հետ մենք նույնականացած ենք, ամենամեծ ազդեցությունն է թողնելու մեր կյանքերի վրա, եւ մեզանից շատերը դեռ նույնականացվում են խավարի իշխանության հետ, խոսում են նրանց լեզվով եւ ինչ-որ արդյունքների սպասում։ Բայց նա բոլորովին ուրիշ բան ընտրեց։ Նա նախընտրեց տանից դուրս գալ։ Նա նախընտրեց անցնել մարդկանց ճնշման միջով։ Նա նախընտրեց սողոսկել Հիսուսի մոտ աննկատ։ Նա անախորոք տեսել էր ողջ պատկերը, նա ասաց. «Եթե միայն նրա հանդերձին դիպչեմ», այն ինչի մասին Դանիելը եւ Կարլին խոսում էին տեսիլքի երևակայության մասին, նա նախընտրեց տեսնել ինքն իրեն ամբողջովին բժշկված։ Եթե միայն դիպչեմ նրա հանդերձին, ես կհասկանամ, թե հետո ինչ է լինելու։ Ես փողոցով պարելով գնալու եմ, ես դա տեսնում եմ։ Նա նախընտրեց դա, նա կայացրեց այդ որոշումները։ Ձեր իրավունքների գիտակցումը ծնում է սպասում։ Ձեր իրավունքների գիտակցումը ծնում է սպասում։ Իսկ ժառանգության գիտակցումը ծնում է գործողություն։ Նա չեմ կարող ասել, որ այդ ամենն ուներ, ուղղակի բավականին գիտություն ուներ, որպեսզի մոտենար Հիսուսին, սակայն մենք ավելին ունենք, քան նա։
Մենք խավարի իշխանությունից փոխադրվել ենք, տեղափոխվել ենք, փոխակերպվել ենք մեկ այլ թագավորություն, որն ունի ուրիշ լեզու, խոստմունքներ եւ սպասումներ։ Սակայն եթե հրաժարվում եք այս փոխակերպումից, ապա մենք կշարունակենք գործ ունենալ այն ամենի հետ, ինչ կատարվում է այստեղ՝ հիվանդության, կորստի, գողության, սպանության, ոչնչացման, ցավի եւ տառապանքի, սեփական զգացմունքների եւ այն բանի, թե ինչպիսի զգացողություններ են դրանք մեզ պարգևում, կամ ուղղակի կարող եք ձեր ականջը տալ նոր թագավորությանը, արդարությանը եւ ժառանգությանը, գիտակցելով, որ դուք ունեք իրավունքներ, իսկ եթե ունեք իրավունքներ, ապա ունեք ակնկալիքներ։ Իսկ եթե հայտնաբերում եք, որ դուք ժառանգություն ունեք, եթե հայտնաբերեք, որ հորեղբայր Ջոն մահացել է եւ ձեզ $2 միլիոն է թողել, ձեզանից քանի հոգի կսկսի գործել, ինչ պետք է անեմ, դե պետք է զբաղվել Չիկագոյի թղթաբանությամբ։ Շատ լավ, զանգում եմ Չիկագո, զանգահարում եմ ավիաուղիներ։ Մի բառով ասած, ժառանգության ակնկալիքին հետևում է գործողությունը, ահա դրա համար էլ այս մարդիկ գնում էին Հիսուսի մոտ։ Հենց այդ պատճառով էլ նրանք քանդեցին տանիքը։ Դրա համար նրանք կրկին ու կրկին կանչում էին նրա անունը։ Կույր Բարտիմեոսը, այն կինը, ով արյունահոսությամբ էր տառապում, նա գնաց նրա մոտ, նա իր ժառանգության ակնկալիքն ուներ, նա ակնկալում էր այն, ինչն օրենքով իրեն էր պատկանում։ Նա ինքն իրեն արժան էր համարում։ Դուք ձեզ արժանի համարում եք։ Դա կապ ունի ձեր զգացմունքների հետ։ Հասկանում եք, եթե ձեր արժանի լինելը հիմնավորեք այն փաստի վրա, թե ինչպես եք ձեզ զգում, ապա դուք մեկ վերելք կունենաք, մեկ վայրեջք։ Ինչու չենք փորձում սա փոխել։ Ինչու չենք ուզում արժանի դառնալ։ Դուք արժանապատվորեն եք ստեղծվել։ Դուք որդեգրվել եք ընտանիք։ Դուք իրավունքներ ունեք։ Դուք ժառանգություն ունեք։ Դուք այդ նոր մշակույթի մաս եք կազմում, սովորել եք դրա լեզուն։ Հասկանում եք արդյոք դրա սպասումներն ու խոստումները։ Տալիս եք ձեր ականջը դրան։ Գտնվում է այն ձեր սրտի խորքում, փնտրում եք այն ձեր ողջ սրտով։ Այս դահլիճում գտնվող յուրաքանչյուր մարդու համար կա բժշկություն։ Աշխարհիս երեսին գտնվող ողջ մարդկության համար Աստծո խոսքի մեջ կա բժշկություն, եթե իրականում դուք համաձայն եք փոխելու մշակույթները։